Tu sare? Hai, լավ է։ Քեզ համարել ենք արել։ Ինձ համար ինչ ես արել։ Յա։ Չէ, լավ էլ սազում ա։ Ապրեք, հա, ապրես, շատ ապրես, լավ ա։ Ապրես, հայ ջան, բա Մածունի փողը որա։ Մորացել էի։ Այ ապրես, հայ ջան, ծլես, ծաղկես, զորանաս, վայ ապրես, դե գնացեք լվացվեք։ Գնացեք լվացեք, որ սեղան դնեք հատ։ Մհերն ուզում է փրկագին վճարել Արմենի համար։ Ու՞, Գորղացումյանի։ Բայց ինձ թվում է, այդ սրիկան չի համաձայնի մհերի առաջարկին։ Վախ մախ չի, չի համաձայնվի։ Նա Արմենի գլխին պիտի պահակ դնի, այդ պահակին պիտի փոխտա, պիտի հաց ու ջուր տա, կերակրի, այդ ամեն ինչը փողա, այդ ծախսա լինելու, ծախս։ Իսկ մհերի առաջարկությունից միայն կշահի, ահագին փող կտա, չէ, մհերը, հետարքիրա, այդ Գորղացումյանը ինչքան ա ուզելու, չգիտես? Չգիտեմ, մհերը դեռ չի խոսել դրա հետ։ Ինչ արիր, 5 հոգի են Ռուսաստանից, հա դրանց համար համար վերցրու հյուրանոցում, լյուքս կվերցնես, դե վիպ։ Լյով ասում եմ VIP, հա դե զբաղվիր է թարցով, մի շապատով 23-ից, լավ։ Նուն է, մեծ բաժակով սուրջ բեր, քաղցր չանես։ Ալո, Գոր, մենք խոսելու բան ունենք, պիտի հանդիպենք։ Ես քեզ հետ խոսելու բան չունեմ։ Ունես, ունես, չես հասկանում, հիմա ես քեզ կասեմ, չանջատես։ Ալո, ալո, Գոր։ Սար ճան, ինչ հայվել, խես մի տեսակ։ Արսեն, ես ուրիշի եմ սիրում, կներես։ Ինչ? Չեմ հավատում, հնարավոր չի, զար։ Ակար Արսեն, հասկացի, այն ինչ-որ կար, երեխայական էր, հասկացի, խնդրում եմ, դա պարզապես հրապուրանք էր, սեր չէր։ Սար, ինչեր ես խոսում, Սար։ Արսեն, ամեն ինչ վերջացածա, ես չեմ կարող, ես ախար… Կներես, բայց ես չեմ կարող կապել քեզ։
Զարաջա, կարոտել էի։ Լավ մի ամաջի։ Զարջան, Արսենը սուր գնաց։ Չգիտեմ։ Իմի ջայլոց, այդ հովիկը, դե գիտես չէ, կախնիկ չի, յուղ էր գնացել։ Գիտես ինչ էր գնացել։ Չէ, համենեն դեպս մի անգամ էլ ասեմ, լսի։ Գնացել էր լեռնիկ ես յուղ ոչ թե լեռնիկի սիրուն աչկերի համար, այլ լեռնիկի համար աղջկա համար, լսում ես։ Եվ հարցը նրանում նա, որ հովիկ կոչեցյալը վերջնականապես ա սիրը հարվել, վերջնականապես, այլ հույս չկա։ Բա, Զարա ջան, այսքան բան։ Լավ, ես գնամ։ Հա, բայց կանես, բա որտեղ չես մնալու, գնա։ Գնա, քիթդ վերև, բարձր։ Վայ Սեդա ջան։ Սերա պաչի։ Ինչ ա եղել։ Արսենը սա եկել, Արսենը։ Այո, այո, դուք ես բերը բարձր։ Բերը բարձր, արմի արդիչնեք ներքև, հետո նորից կբարձրանք, դե ասի։ Շեֆ ջան, բա հիմա ես հաշվով ինչ լուծում ես տալու։ Արմենի։ Արմենի, Բերոյանի աղջիկը։ Բերոյանի աղջիկը գորի քնիկն է։ Իրա գործն է ինչ ուզում անի, պաճի, չի պաճի։ Բայց Արմենին ասել եմ ձեռ չտա։ Ժամանակից առաջ չենք, ժամանակը ցույց կտա։ Ա գուգո։ Չէ։ Հա, երեկ ասել եմ, ինչ ամեն օր նույն բանը պիտի կրկնեմ։ Չէ։ Հա։ Ես գնամ Վարոսիչ։ Գնա։ Վաղ առավոտ քանիսին գամ։ Որ պետ լինես, ես կկանչեմ Ռուբա։ Դուր տեսնեմ թփրոշիկ, դեսը դուր։ Ահա։ Բան չմոռացանք։ Չէ, ամեն ինչ կարգին է։ Անցեք, տեղավորվեք, նստեք։ Արսեն ջան, այսքան չմտածես, ծառանքոնն ալի, մեռնեմ ջանիկ։ Նադիա։ Արագացրեք։ Աղջիկա, շատ բան չի ուզում ցույց տա, հələ կարող է հակառակը ցույց տա, բայց դա ուրիշ բան է նշանակում։ Ես հո տեսնում եմ ոնց է տանջվում, ոնց է քեզ սպասում, մեռնեմ ջանիկ։ Թերիկա, բրցանք, Նադիա, դեպչացրու։ Հովիկ ջան, նստի։ Հովիկ, դու չես գալիս, չէ։ Չէ։ Ինչ։ Տիկին աննային զանգել ես, որև է նորություն կա։ Այստեղ էր։ Ով, նանայի մաման։ Ինչ է ասում, ոնց է նանան։ Աննան կաշարել է գորի տղաներից մեկին և իմացել է, որ գորը մի խոսքով ծանր է նանայի վիճակը։ Այդ գիտեմ, որ գորը կալանքի տակ է պահում նանային, բայց ոնց է շատ է տանջում նանային։ Մեղմ է ասաց, գորը դանակով կտրել է նանայի պարանոցը։